վաղուց հասունացել էր այդ անհրաժեշտությունը ընդունելու սահմանափակման ենթակա օբյեկտների մասին դրույթը, և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից 2018 թվականի սեպտեմբերին կարգավորում տրվեց օրենքով, առևտրի և ծառայությունների մասին օրենքով, համաձայն որի օրենքը ուժի մեջ է մտնում 2018 թվականի սեպտեմբեր ամսին բազմաբնակարան շենքերի տակ տարածքում գտնվող պետական կամ տեղական ինքնակառավարման մարմինների վարչական շենքերում, բժշկական հաստատություններում, կրթական և պատմամշակութային հաստատություններում գտնվող զվարճանքի օբյեկտները օրենքի ուժով դուրս են գալիս այդ օշինությունների տարածքներից։ Ինքներս ենք համոզվել, որ տվյալ օբյեկտների տնտեսվարողները աշխատում են օրենքի կոպիտ խախտումներով, այսինքն շատ հաճախ աշխատում են որպես ֆիզանց չունենալով պետական գրանցում, հարկային օրենսդրության պահանջների կոպիտ խախտումներով։